Բարև ձեզ, Factor TV-ի եթերում մենք զրուցում ենք տնտեսագետ Վահագն Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան։ Բարև ձեզ։ Պարոն Խաչատրյան, ուղիղ 1 տարի առաջ տեղի ունեցան խորհրդարանի ընտրությունները, որի առթով ասվում էր, որ մինչև խորհրդարանի նոր ընտրությունը չլինի, երկրում փոփոխությունները նկատելի չեն լինի, ամեն դեպս տնտեսական ոլորտի փոփոխությունները նկատելի չեն լինի։ 1 տարվա հեռավորությունից ինչպես է գնահատում երկրի տնտեսությունում կատարված փոփոխությունները։ Այն ինչ որ կատարվեց ավելի շուտ, այդպես 18 թվականի ապրիլից հետո, որտեղ բոլոր դեպքերում ընտրություններն էին պայմանավորված 18 թվականի հեղափոխությունով, իշխանափոխությունով, շատերը երբ որ փորձում են գնահատել, իհարկե օբյեկտիվ գնահատականներ տալու առումով, այսպես են մոտենում խնդրին, արդյոք կարելի էր ավելին անել, թե ոչ։ Ես մի քիչ այլ մոտեցում եմ ցուցաբերում, ես ուղղակի նայում եմ արելին արդյոք ամեն ինչ եւ ինչ բացթողումներ կա, այն առումով, որ մեկ տարին եւ երկար ժամանակ եւ կարճ։ Կարճ այն առումով, որ եթե դուք սկսում եք իրականացնել լուրջ լրջագույն բարեփոխումներ, լրջագույն բարեփոխումների արդյունքները անմիջապես տնտեսության մեջ չի զգացվում, դրանք 3-ից 5 տարի են պահանջում։ Սա նաեւ իմ անձնական փորձի եւ մեր պետության փորձն է հուշում, երբ որ նայում եք 90-ականների բարեփոխումներ, 90-ականների բարեփոխումների արդյունքները արդեն սկսեցին զգացնել տար 97-ից սկիզբ 8, 9 եւ հաջորդ տարիներին։ Ավելին ասեմ, եթե որոշակի հաջողություններ են եղել նույնիսկ 2000-ականներին, դրանք պայմանավորված են եղել 90-ականների փոփոխություններ, բարեփոխումներով, որովհետև դրանք եղել են հիմնովին, ֆունդամենտալ, բառը օգտագործեմ, տրամաբանական եւ նպատակային, որտեղ խնդիր էր դրված ունենալ մրցակցային ազատ շուկայական տնտեսություն, որը պետք է ոչ թե պայմաններ ստեղծել որոշակի մարդկանց խմբեր սպասարկելու, այլ ընդհանրապես քաղաքացիների շահեր սպասարկելու առումով։ Այն ինչ որ հետագայում տեղի չունեցավ, այն ինչ որ վերաբերում է արդեն մեր ժամանակաշրջանի, ես նկատում եմ 18 թվականի ապրիլ եւ 18 թվականի դեկտեմբերի ընտրություններից հետո անկարճ ժամանակաշրջան, մեծ ցանկություն կար եւ հիմա էլ կա շատ արագ բարեփոխումներ անելու, բայց այդ բարեփոխումները որոշակի դժվարությունների առաջև կանգնեցին ապրիլից մինչև դեկտեմբեր հիմնականում քաղաքական դրդապատճառներով, որովհետև պարզվեց, որ գործող պարլամենտը կամ ազգային ժողովը որևիցե ձևով պատրաստ չէ աջակցել այն փոփոխություններին, որոնք պատրաստում է անել Նիկոլ Փաշինյանը իր կառավարության հետ, եւ դա պատճառ դարձավ նաեւ արտահերտ ընտրությունների։ Հիմա ամեն գտնում ենք այլ իրավիճակում, երբ որ կա կառավարություն, որը ձևավորվել է մեծամասնություն ներկայացնող քաղաքական ուժի կողմից, բայց այստեղ այլ խնդիր կա։ Ինչքանով է այսօրվա կառավարությունը իր քայլերով պատրաստ իրականացնել այնպիսի բարեփոխումներ, որոնք անշրջելի կլինեն եւ մեր կյանքի այն էջը, որ կար մինչեւ այդ 20 տարիների ընթացքում, այդ էջը ամբողջապես փակված կլինի։ Ես նաեւ ինչ բացատրեմ, ինչ եմ այսպես հարցադրում անում, որովհետեւ ես մեծ մտավախություն ունեմ, որ դանդաղ քայլերով մենք հարցերը չենք կարող լուծել։ Այն իրավիճակում, որ ձեզ դանդաղ այն քայլերը, այն ինչ վիճակում մենք հայտնվել ենք մինչ դեկտեմբեր կամ ապրիլը, ուրեմն այդ իրավիճակից դուրս գալը պահանջում է շատ կտրուկ, նաև ցավոտ քայլեր անել։ Որտեղ պետք է արագացնել եւ որտեղ պետք է արվեն այդ ցավոտ քայլերը։ Ուրեմն ամբողջ համակարգային փոփոխություն պետք է արվի, որտեղ նույն Փաշինյանը, նույն իր կառավարության անդամները, նույն միջազգային տարբեր կառույցներ, երբ որ գնահատում են Հայաստանում ստեղծված իրավիճակը, ասում են, որ ուղղակի մենք հայտնվել ենք ճգնաժամային այնպիսի մի իրավիճակում, որտեղ կառավարվում էր ոչ թե օրենքներ, այլ կառավարվում էր համակարգային կոռուպցիա երկիրը։ Եվ այդ համակարգային կոռուպցիայից ազատվելու խնդիրը հենց առաջնայինը դա էր։ Այսինքն, եթե հիմա մենք գնահատում ենք, թե ինչ հաջողություններ ունեցավ կառավարությունը, ես կարող եմ ասել, ամենաձերք մեծ ձեռքբերումն այն էր, որ իրականում լայնամասշտաբ պայքար է գնում կոռուպցիայի դեմ։ Եվ այդ լայնամասշտաբ կոռուպցիայի դեմ պայքարի արդյունքում մենք արդեն վերին շերտում կոռուպցիա չունենք։ Քաղաքական բարձր էշելոններում, ես նկատում եմ գործող իշխանության, այդ կոռուպցիան չկա։ Ներքևներում դեռևս կան։ Եվ ցավոք սրտի ներքևներում, քանի որ պայմանները օրենսդրական եւ ինստիտուցիոնալ բարեփոխումների չանելու պատճառով ներքևներում դեռևս շարունակվում է վտանգը, որ այդ կոռուպցիան դեռևս կարող է կա, եւ ամենակարևորը, որ կարող է շարունակություն ունենալ։ Թեկուզ ես համոզված եմ, որ նույն Նիկոլ Փաշինյանը թույլ չի տա, որտեւ ինքը ամեն առիթը օգտագործելիս մի շեշտը դնում է դրա վրա, որ կոռուպցիան պետք է ուղղակի արմատախին անել։ Երկրորդ վտանգը, որ կա, այդ կոռուպցիան ոչ թե պարզապես պետական չինովնիկների մոտ է եւ պետական համակարգում է, այլ նաեւ մեր մեջ են մտած։ Դա հասարակական արդեն երևույթ որպես պետք է գնահատել, եւ երբ որ վերա ասում ենք համակարգային է եղել Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիան, դա չի վերաբերել միայն կառավարող շրջանակներին, դա վերաբերել է նաեւ մեզ սովորական քաղաքացիներին, որոնց
ամենօրյա կյանքում ներքաշել են այդ կոռուպցիա սխեմաների մեջ։ Եվ հիմա մենք բիզնեսի ներկայացուներ կրնենք, թե քաղաքացիներ կրնենք, տեղական իշխանություն, թե պետական իշխանություն, մենք ուղղակի պետք է կարողանանք ապրել, սովորել ապրել առանց դրա։ Այսինքն այն նորմ էր դարձել մեր կյանքում, հիմա մենք այդ նորմից պետք է հեռանանք։ Եվ այս 1 տարվա արածի գնահատականը ես տալիս եմ այս տեսանկյունից, որովհետև նաև հայտնի Բենդուկիձեն, որը վրացական տնտեսական բարեփոխումների հայրն էր, այսպես էր մեկնաբանում, որ ցանկացած տնտեսական բարեփոխման հիմքում 90%-ը դա պայքար է կոռուպցիայի դեմ։ Պարոն Խաչատրյան, եթե կարելի է, 3 օր առաջ ընդունվեց 2020 թվականի պետական բյուջեն, որը Նիկոլ Փաշինյանը հենց ուրբաթորը բնորոշեց, բնդեց, որ այն այնուամենայնիվ հեղափոխական բյուջե է։ Վարչապետը մինչև բյուջեի ընդունումը մի քանի ցուցանիշներ ներկայացրեց, որոնց թերևս ամենակարևորը այն էր, որ մեկ անձին ընկնող համախառն ներքին արդյունքի մասով այս տարի Հայաստան առաջ է անցել Վրաստանից, իսկ 2020-2020-ին առաջ կանցնի արդեն Ադրբեջանից։ Ձեզ այնուամենայնիվ սա հեղափոխական առաջընթաց է։ Տեսեք, ես ավելի ուրիշ հեղափոխական առաջընթացի օրինակներ կբերեի, քան այն ինչ որ պարոն վարչապետն է ներկայացրել, որովհետև այդ թվի տնտեսագիտական մեկնաբանությունը մի քիչ այլ է։ Իհարկե, ցանկացած երկրի համաշխարհային դասակարգումը տրվում է մեջ շնչին ընկնող համախառն ներքին արդյունքով, եւ այնինչ որ ներկայացրել է վարչապետը, դա նաեւ արժույթի միջազգային հիմնադրամի հաշվարկների ձեռներով է, բայց այնտեղ մի ուրիշ գործոն կա, կարևոր, ասենք, կարող է պարզապես երկրի արժույթը արժեզրկվեր կամ արժևորեր, որի արդյունքում քո համախառն ներքին արդյունքի մեջ շնչին ընկնող թիվը կմեծանա կամ կաճի։ Ինձ համար այլ կարևոր ցուցանիշ կա, այնինչ որ հաջողություններ կարելի է որպես արձանագրել, նույն կոռուպցիայի դեմ պայքարը, նույն հարկահավաքությունը, աննախադեպ հարկահավաքություն, 1 տարվա կտրվածքով մոտավորապես 15% աճ, 150 միլիարդ դրամից արդյունքի հավաքագրում, եւ այս տեմպելի ճիշտը 15% չէ, բայց ամենայն դեպս արդեն նորից այդպիսի ցանկությունն է, որ եկող տարի մեր մոտ հարկահավաքությունը կշարունակվի եւ կավերացնեն եկամուտները։ Հաջորդը՝ նույն կենսաթոշակների նվազագույնի բարձրացում, զինվորականների, կրթության համակարգի աշխատողների, աշխատավարձի բարձրացում, սրանք երևույթները, որոնք շատ ավելի կարևոր են այսօրվա տնտեսական կյանքում եւ ավելի շատ կարևոր են հասարակական ընդհանուր տրամադրություններում, որովհետեւ տեսեք ինչն է խնդիրը։ Մենք ունենք մեծ սպասումներ գործող կառավարությունից, Նիկոլ Փաշինյանից եւ իր թիմից։ Եվ այդ սպասումների իրականացումը պետք է մարդիկ իրենց մաշկի վրա ազգան։ Իրենց մաշկի վրա ազգալու անմիջական ուղղությունները այն են, ինչի մասին որ ես ասացի։ Բայց դա պետք է նաեւ այլ ձևով արտահայտվի։ Դա պետք է շատ ավելի կարևոր է, որ իրենց մաշկի վրա ազգան բիզնեսի ներկայացուցիչները։ Եվ այստեղ է, որ եւ հաջողություն կա, եւ որոշակի խնդիրներ կան։ Հաջողություն ես կարող եմ ասել, այն ինչ որ խոստացվել է դա կա, այսինքն ցանկացած մարդ կարող է զբաղվել ցանկացած գործունեությամբ, ոչ ոք իրեն չի խոչընդոտի ընդհակառակը։ Երբ որ մարդիկ փորձում են պետական իշխանությունների հետ շփվել, խնդիրները տեսնում են, որ քչացել է, կննի հարկային, մաքսային, պետական իշխանություններ, ես չեմ ասում 100%-ով վերացել են, որտեղ իներցիան դեռևս շարունակվում է։ Այն ինչի մասին, որ ես մինչ այդ էի ասում, այդ կոռուպցիոն մտածողությունը դեռևս չինովնիկների եւ շատ դեպքերում նաեւ մեր մեջ դեռևս կա։ Երբ որ մենք խնդիր ենք ուզում լուծել, մենք օրենքին չենք դիմում, այլ մտածում ենք միանգամից ծանոթ բարեկամ։ Այսինքն այս շատ ավելի կարևոր է այսօր այդ մտածողու սպասումները, որոնք ունի բիզնեսը իշխանության նկատմամբ, դրանք իրականացվեն։ Մնաք մեծ ձեռքբերում կարող եմ համարել հարկերի նվազեցումը եկամտահարկի, որ մեծ քննարկում եղավ, բայց սկզբունքային էր, որ համահարթեցման հարկը տեսակին անցան եւ առաջիկա 3 տարվա ընթացքում կդառնա մինչեւ 20%։ Իսկ հակաձեռքբերում կա հակաձեռքբերում, ասենք բան, որը ձեռքբերում չի, այլ ավելի վատ։ Իսկ ձեռքբերում չի, այն ինչ որ անորոշություն դեռևս մնաց։ Նաև ավելացավ այդ անորոշությունը այլ առումով։ Տեսեք, ձեռքբերում կարող եմ ասել պետական պարտքի եվրոբոնդերի վճարումը եւ նոր եվրոբոնդեր ստանալը, երբ որ պարզվեց, որ մենք 2 անգամ ավելի ցածր տոկոսադրույքով ենք։ Այսինքն մեր երկրի վարկանիշը միջազգային ֆինանսական շուկաներում բարձրացել է։ Դրա ձեռքբերումն է Fitch-ի եւ Moody's-ի գնահատականները։ Սա ձեռբերում է, բայց միաժամանակ դրա հետ ասում եմ, որ գիտեք ինչ կա, հիմա մենք նոր հարկատեսակ ենք ուզում մեծնել առողջապահության հարկ։ Մենք նոր խոչընդոտներ ենք ստեղծում, նորմատիվներ ենք ստեղծում տնտեսության ազատ զարգացման մեջ։ Եվ այդ ամենի ինչի հիմնավորումն է նա շատ հետաքրքիր։ Իհարկե առողջությունը շատ կարևոր է, ծխելու դեմ պայքարը շատ կարևոր է, եւ այլն եւ այլն, բայց գիտեք ինչ կա։ Իսկ մինչեւ կանադան առողջապահության հարկին այդ Fitch-ը, այսինքն այդ բոլոր գործակից հաշվող կազմակերպությունները ինքն խնդիր են տեսնում, ասենք առողջապահության հարկ ունենալու մեջ։ Հետագայում կտեսնենք։
որովհետև ի վերջո նրանց գնահատականը բիզնես միջավայր կամ ներդրումների միջավայրի վերաբերյալ գնահատական տալն է։ Հա, առողջապահության հարկը խեղճացնում է բիզնեսի։ Իհարկե, ցանկացած է, դրացուցիչ որևէ հարկատեսակ արդեն զուտ շատ գիտեք ինչ կա դասական ձևակերպումներ կար էլի Ադամ Սմիթի կողմից, միշտ ես ասում եմ, որ որտեղ են ներդրումները գնում, որտեղ կա ցածր հարկ, որտեղ չխաղաղություն կա կամ կոնֆլիկտներ չկան եւ որտեղ խելամիտ օրենքներ կան։ Տեսեք, Ադամ Սմիթ 200-ից ավելի տարի առաջ 1776 թվականին միտք ասել, որը միջև հիմա կիրառել է։ Հիմա առավել եմ ես, ես ձեզ էսպիսի մի համատություն ասեմ։ Երբ որ մենք խոսում ենք ներդրումների մասին, միջալոց այստեղ էլ հետաքրքիր մի իրավիճակ է ստեղծվել, որովհետև անցյալ օրերին ես լսում եմ ազգային ժողովում տարբեր թվեր են հրապարակում, տարբեր գնահատականներ են։ Տեսեք, հիմա ես ձեզ ասեմ, որը ուղղակի ներդրումների կապը։ Հա, ես հիմա ձեզ ասեմ, շատ հստակ թիվ կա հրապարակված այդ նույն ազգային վիճակագրական կոմիտեի կողմից 32 միլիարդ։ Չէ, չէ, 32 միլիարդից բացի։ Հենց 32 միլիարդին են նայում, բայց այնտեղ մի հատ ուրիշ թիվ կա։ Ընդհանուր ներդրումներ, երբ որ նայում եք ընդհանուր ներդրումները, ուրեմն 2001 տրիլիոն 2019 թվականի 9 ամսում դա եղել է դոլարային արտահայտությամբ, ես ուղղակի ձեզ ասեմ, 2.2 միլիարդ դոլար։ Անցյալ տարի եղել է 1.7 1.7 միլիարդ դոլար ֆինանսով ներդրումային հոսքնա։ Այո, դրանից օտարերկրյա ուղիղ ներդրումները այս տարի եղել է 459 միլիոն, անցյալ տարի նույն ժամանակաշրջանում եղել է 380 միլիոն դոլար։ Այնինչ որ վերաբերում է ձեր ասածին, արդեն զուտ հոսքերին, որովհետև վերջին 5 տարվա ընթացքում հիմնականում առաջին, տեսեք որնա, մենք բացում ենք այդ օտարերկրյա ուղղակի օտարերկրյա ներդրումների մասին հավելվածը, եւ միանգամից մեր աչքը զառվում է դա զուտ հոսքեր եւ այդ մենք չենք իշտում ներքև 8-րդ կամ 9-րդ էջից սկսվում է ընդհանուր ներդրումներ եւ տրվում է 1988 թվականից մինչ օրս ըստ երկրների ներդրումներ եւ ընդհանուրը։ Սա մեկ։ Հիմա երկրորդը, երբ որ մենք ուզում ենք ներդրումներ մեր մոտ գա, ի վերջո մենք դե հասկանանք, ինչու մեր երկիր պետք է գա։ Ինչ առավելություն ունենք։ Եվ առաջին հերթին մենք պետք է դա համեմատենք մեր հարևան երկրների հետ։ Ես Իրանի հանգամանքը թողում եմ մի կողմ, որտեվ այլ է, Թուրքիա, Ադրբեջան հասկանել է դրիվ, այլ է, մենք Վրաստանի հետ պետք է համեմատենք։ Առավելևս, որ մեր մոտ ընդամենը 300 կիլոմետր է մայրաքաղաքների միջև հեռավորությունը, ըստ էության մեծ փոփոխ, մեծ տարբերություն չկա մեր ամեն ինչի մեջ, եսի նկատում եմ քրիստոնյա ենք եւ այլն եւ այլն, բայց հիմա մենք պետք է մտածենք, ինչի պետք է Վրաստան մեր մոտ գան եւ Վրաստան չգնան։ Հարկային բերի առումով մենք տուժում ենք, ազատ գործելու առումով, գործունեություն սկսելու առումով մենք տուժում ենք, ազատ տնտեսական գործունեություն վարելու առումով մենք տուժում ենք, բյուրոկրատական քաշքշուկների առումով մենք տուժում ենք։ Այսինքն, եթե մենք իրականում ուզում ենք, որ մեր մոտ ներդրումային ներդրումներ լինեն եւ ներդրումները մեծանան, մենք պետք է կարողանանք այս չափանիշներով շարժվել, ոչ թե մի այլ չափանիշ, որը ես այսպես ասեմ, տպավորություն չնի, որ ես ընդհանրապես դեմ եմ, որ առողջապահության հետ կապված խնդիրները առաջնահերթությամբ լուծվեն եւ այլն եւ այլն, բայց ես ուրիշ հարց եմ ուզում տալ։ Լավ, մեր գլխին շատ խնդիրներ համար առաջնահերթ շատ խնդիրներ կա։ Հիմա մենք այդ խնդիրները լուծելու համար ինչ ենք անում։ Այդ խնդիրներն ենք սկզբից լուծում, թե ուզում ենք երկիրը հարստանա, եկամուտները շատանա, նոր այդ հարցերը լուծենք։ Ես հասկանում եմ, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը իմ ասած երկրորդ տարբերակի կողմնակից է։ Տեսեք, մուտքերը ավելացան, ինչ արեց։ Առաջին հերթին ամենաանապահով խավին անդրադարձավ, նվազագույն կենսաթոշակ բարձրացրեց։ Մուտքերը ավելացան, ում անդրադարձավ, բանակի։ Մուտքերը ավելացան, ում անդրադարձավ, կրթությանը։ Այսքան առողջապահության հարկի պարագայում լոգիկան չկա, թե ինչու է որոշվում։ Որևէ դրամաբանություն չկա։ Ես հիմա չեմ ուզում շատ ընթարցակվել, ես ձեզ կխնդրեմ, որ եթե հետագայում սա ընդհանրապես դառնա հանրային քննարկման առարկա, ինձ հնարավորություն տալ, որովհետև այստեղ միայն 5-6%-ի խնդիրը չի, այստեղ ֆունդամենտալ սխալ կա։ Գաղափարականից բացի տնտեսագիտորեն ֆունդամենտալ սխալ հարցադրումն է սխալդարված եւ սխալ լուծում առաջարկված։ Սա սոցիալիստական մտածում է, սա սովետական առողջապահության համակարգի վերականգնում է, քանի որ ես հաշվի առնեմ նաեւ, որ ձեր հետ եմ խոսում, այդ կոնկրետ նաեւ ձեր հետ։ Հիշում եք Հրանտ Մաթեոսյանը ինչ էր ասում։ Ասում էր, արո բժշկին քիչ ենք վճարում, ուսուցչին քիչ ենք վճարում, որ երկիրը երկիր դարձնենք, բայց այնպես է երկիրը երկիր չդարավ։ Այդպես չի լինում։ Թող թողեն ես եւ դուք որոշենք, ում ինչպես դի առողջապահության մեր առողջության հարցերը լուծեն։ Այսինքն թող մեր եկամուտները ավելացնեն, մենք կորոշենք, բայց պետության վրա որոշակի պարտավորություն կա։ Խոսքը վերաբերում է սոցիալական անապահով խավին,
Խոսքը վերաբերում է այն մարդկանց, ովքեր կարիք ունեն, թոշակառուներն են կամ մինչ թոշակառուն մինչ 18 տարեկաններն են։ Այսինքն այստեղ շատ ֆունդամենտալ հիմնակ հիմնովին ընդհանրապես մոտեցումների առումով մի հատ մեծ խառնիշփոթ է ստեղծել այն տարբերակը, որ հիմա կա սեղանին։ Ես հույս ունեմ, որ ընթացքում կփոխվի, բայց երբ որ ընդհանուր նորից անդրադառնում եք մեկ տարվան, ես ձեզ կարող եմ ասել շատ ոգևորիչա եկող տարվա ծրագրերի առումով եւ հատկապես բիզնես շրջանակների համար։ Օրինակ ես հետեւում եմ այս ավտոմեքենաների պատմությունները, ինձ ինչն է դուր գալիս եւ ես ուրախ եմ, որ կառավարությունը այդպես է վերաբերում։ Երբ որ իր համար լսելի են, հասանելի են այս մարդկանց առաջարկությունները, այսինքն այդ մարդիկ են այդ գործի մեջ, այդ մարդիկ շատ լավ տիրապետում են ներքին բոլոր պրոբլեմները։ Եվ երբ որ իրենք օրինակ 3 չառաջ որ իրենք հարց են բարձրացնում, որ Ղազախստանի քաղաքացիները գալիս են Հայաստան, մեր գյուղերում ինչ-որ որոշակի գումարի դիմաց ստանում են, այնտեղ որևէ հասցեում հաշվարվելու իրավունք, եւ հետո գնում են մեքենային առում առանց իրենց միջնորդության, եւ հետո մեքենաները տանում են դուրս, բաբախը միսով որ գան այդ գյուղացուց կամ այդ քաղաքացուց Հայաստանի Հանրապետության գույքարկի փողոզեն։ Այդ մարդը պետք է ասի, ես մեքենա չունեմ, բայց ասել են ձեր տան վրա մեքենա կա հաշվառված։ Տեսեք, մանրուքները հիմա երբ որ նման վերաբերմունք լինի ցանկացած բիզնեսի ներկայացուցիչների կամ ցանկացած այտենց խմբային շահեր ներկայացուցողների նկատմամբ, մենք շատ կշահենք։ Մենք ինքներս նստած չգիտենք, օրինակ հիմա նույն առողջապահության խնդրումների հարցը պետք է նաև բժիշկների հետ քննարկենք եւ հիվանդների հետ քննարկենք։ Հիմա կրթության համակարգի խնդիրներն են, որոնք ամենաակտուալն են։ Պետք է քննարկել եւ ուսանողների հետ, եւ դասախոսների հետ, եւ ռեկտոր ադմինիստրացիայի հետ, եւ ընդհանրապես ակադեմիայի հետ, բոլոր հետ, այսինքն պետք է ներսից խնդիրները մի հատ ամբողջական հասկանալ խնդրումը որն է, բայց դա ի միջառուց պետք է երկար չտևի, ես դες դա եմ ասեմ, մեր անձնական իմ անձնական փորձից։ Եթե բարեփոխումները երկարում են, այդ բարեփոխումները երևի պետք չի անել արևս։ Պետք է դրանք ուղղակի բարեփոխումը շատ դեպքերում պետք է ուղղակի անել արագ, եւ պետք է չմոռանալ մի բան, որ միշտ չի որ բարեփոխումներին անողներին հետո արցանները կանգնացնում են, գովաբանում են, միշտ հակառակն է լինում, բայց գիտեք ինչ կա, մարդիկ հետո երբ որ մի քիչ ավելի շրջահայաց են լինում, հետ են նայում, տեսնում որ իրենց կյանքը այդ բարեփոխումների արդյունքով է փոխվել։ Հիմա այն հաջողությունները, որ մենք ունեցել ենք 90-ականներին, ինչպես էլ ուզում են բողոքեն, դժգոհեն, մասնավորեցումից, հողի սեփականաշնորհումից, ի վերջո դրա արդյունքն է եղել։ Պարոն Խաչատրյան, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ասել է, այսօր է ասել, իդեպ որ արդեն հստակ է, որ հունվարին գազը չթանկանա, բայց դեռ քննարկվում է, որ 2020-ի ապրիլին գազը կթանկանա, թե ոչ։ Ըստ ձեզ, նախ ըստ ձեզ, ձեր վերլուծությունների կթանկանա, թե ոչ, եւ դա ինչ հետևանքներ կունենա հաջորդ տարվա տնտեսական ակտիվության վրա թանկանալու դեպքում։ Ես ուրախ եմ, որ հետևողական է կառավարությունը այդ հարցում, եւ որտեղ շատ-շատ շահարկումների տեղ է եղավ, ես առնարադարձել եմ մոտ 3 ամիս, արդեն այնպես էին գրում, որ վերջ որոշված է, պետք է 220 դոլար դառնա գազի գնի գինը վաճարկի ռուսաստան գազի կողմից, եւ դրա այդ առիթը օգտագործելով առանց ստուգելու, առանց որևիցե ինչ որ կոնկրետացնելու, արդեն նենց ճակատագիրը որոշել են Հայաստան Հանրապետության, հատկապես 2020 թվականին, եւ մեր որ վերջ մենք կորած ենք, այլևս հաջողություն չենք կարող ունենալ, այսինքն դա քաղաքական ճնշում էր կառավարության վրա, որպեսզի ներկայացնեն, որ տեսեք անհաջող չհաջողված կառավարություն է վանը։ Ես այս առումով շատ ինձ համար ուրախալի որ այդպեսի պատասխան հիմա այն հնչեց, թեկուզ մոտ մի 20 օր առաջ էր կար, այսինքն կառավարության համար դա էական նշանակություն է, այդպես է պետք է լինել։ Ես ուրիշ մի հատ հարցադրում ունեմ, որ հուսով եմ, որ նույն փոխվարչապետը Մհերը Գրիգորյան եւ կառավարության անդամներն էլ հետեւողական կներ, ընդհանրապես պետք է հասկանան, թե ինչ է նշանակում գազի գնել բարձրացնելը։ Երբ որ համաշխարհային շուկայում լրիվ հակառակ process է, աննախադեպ տարի է այս տարի, ես ձեզ ասեմ, որ ռուսական Գազպրոմը զգալի վնասներ է կրում եվրոպական շուկայում, որտեղ այնտեղ գնումները 15-20% կրճատվել են, իսկ երբ որ նայում եք վերջին 5 տարվա մեջ համաշխարհային գների գազի շուկայական գները, որտեղ մեր մոտ պայմանագրային գները, այնտեղ ընդհանրապես այսպես կորիչնումա ներքև համարա իր պատմության մեջ այդ շուկայական գները ամենանվազագույն ճիշտն է։ Գազը չի սպառվում, թե ինչ։ Այո, ալտերնատիվներ։ Ի վերջո վերջո տեսեք ինչ եղավ։ Ամերիկայի միացյալ նահանգները դարձել է գազի ամենամեծ արտահանող երկիր։ Եվ ռուսական, մի հատ հետաքրքիր ուղղակի օրինակ։ Ռուսական Գազպրոմ ընկերությունը Կարենինգրադի մարզի գազի մատակարարում ինքը չի անում։ Դա անում է Ամերիկայի միացյալ նահանգները։
ընդեղ իրենք վարձել են մեծ տանկեր եւ այդ խտացված գազը Ամերիկայի Միացյալ Նահանգներից հասնում է Կալինինգրադ, որտեղ տնտեսապես ավելի արդյունավետ է։ Եվ ես հանգամանքից ելնելով ես ուզում եմ մեր կառավարության անդամներին, ովքեր բանակցում են, ուշեշտադրումը դնել, ընդհանրապես ինչ է նշանակում Հայաստանի Հանրապետությունում այն 139,000 դրամը 1000 խորանարդ մետրի համար, որը վճարում ենք ես եւ դուք որպես քաղաքացի։ Ինչի՞ դա պետք է 139,000 եւ ոչ թե 119,000 եւ ոչ թե 200,000։ Գործող իշխանությունը նախկին որպես ընդդիմություն ասում է, որ գազը ոչ միայն չպետք է թանկանա, այլև պետք է ժամանա։ Հիմա էլ է տեսա։ Ես գտնում եմ, որ ժամանա։ Տեսեք, հիմա լավագույն մի առաջարկությունն արա գործող իշխանությունը եւ չգիտեմ ինչի, ասենց դրան քիչ են դրա։ Հիմա թանկանալն արդեն նվաճում են համարում։ Ճիշտ են անում։ Որովհետև մի ես հիմա կավելացնեմ, եթե ժամանակը թույլ տա։ Հիմա երեք պատգամավոր շատ կարևոր նախաձեռնություն, որոնց դրական ցուցաբերել են, որ հանրային ծառայություն իրականացնող կազմակերպությունների աշխատավարձի ֆոնդի վրա պետք է սահմանափակում դնել։ Ի վերջո հանրային ծառայություն իրականացնող կազմակերպությունները եւ բյուջետային հիմնարկները նույնն են, որտեվ օգտվում են իրենց այն արտոնությունից, որ իրենք հանրային ծառայություններ են եւ բացի դա մոնոպոլ դիրք ունեն։ Եվ նրանց աշխատավարձը պետք է անսահմանափակ չլինի, որովհետև մենք տեղակենք, ասենք նույն Գազպրոմի կամ հայր էլեկտրոցանցի կամ չգիտեմ մեկ այլի կազմակերպության աշխատավարձը 15 կամ 20,000 դոլար։ Այն դեպքում մեր երկրի ամենաբարձրաստիճան պաշտոնյան երկրի նախագահ կամ վարչապետը ստանում են 20-ապատիկ գործակցով 66,000 դրամից ելնելով։ Ինչը պետք է այդպես լինի։ Ուրեմն սահմանափակում են դնում, իրենք առաջարկում են, որ աշխատավարձի ֆոնդը մտնում է ծախսի մեջ, իսկ եթե դուք ուզում եք վճարել ձեր աշխատողներին ավելի բարձր աշխատավարձ, խնդրում եմ ձեր շահույթից։ Սա մեկ, երկրորդը ես հիմա նորից պնդում եմ, որ պետք է ուղղակի մեր եւ պատգամավորները եւ պետական պաշտոնյաները պահանջեն գազի սակագնի հաշվարկման մեթոդոլոգիան փոխեն։ Սա իմիջիալոց դա կապարզի, որ իսկապես պետք է իջնի։ Հա, իհարկե, եթե մեթոդոլոգիան փոխվում է, բացի դա իրենք շահագրգիռ չեն։ Սա սովետական էլի մետածողություն այս գնի մեխանիզմով, որը կոչվում է ծախսային մեթոդ, ինքը ինչքան ծախսը մեծացնում է, այնքան իր ձեռնտուտը, որտեղ այդ ծախսից ելնելով հաշվում իր շահութարքի մեծությունը։ Այսինքն այս գաղափարը պետք է փոխվի։ Եվ սա մի կարևոր հանգամանք է այս ամեն ինչից հետո։ Սա պետք է ուղղակի հաշվի առնել, որ գազի սակագինը միշտ եղել է քաղաքական գործիք ռուսական կայսրության կամ ռուսական իշխանության։ Ես կայսրությունը մոռանանք, ռուսական իշխանության ձեռքին։ Տեսեք, Մոլդովայում սակագինը ո՞նց է փոխվել։ Մոլդովայում եկել է իշխանություն պրոռուսական մի քիչ, եւ Մոլդովայի նախագահին, Ռուսաստանի նախագահը խոստացավ, որ իհարկե Մոլդովայի գազի գինը ավելի քիչն է։ Հիմա նույն Բելարուսի հետ պատերազմ է գնում, հիմա ինչքանով Բելարուսի երկու ղեկավարների հարաբերությունները կամ մտադրությունները կամ ցանկությունները կհամընկնեն, դրանից կախված գազի գինը կբարձրանա կամ քիչնի։ Այսինքն սա այս հանգամանքը միշտ կա եւ այս հանգամանքով է պայմանավորված, բայց վերջակետը։ Սրա մեղավորը նախկին իշխանությունը այն առումով, որ այդ ամբողջ արտոնությունը միանձնյա գազմատակարարելու տվեց հենց Գազպրոմին։ Այսինքն ցանկացած դեպքում շուկայական տնտեսության մեջ, եթե չկա այլ ընտրանք, մենք միշտ այսպիսի փաստեր առաջ ենք կանգնելու։ Դա վերաբերվի գազին, դա վերաբերվի հոսանքին, դա վերաբերվի հացին, այսինքն սկզբունքը մեկն է։ Շուկայական տնտեսության պայմաններում պետք է լինի այլ ընտրանք։ Այլ ընտրանքն է, որ մեզ հնարավորություն է տալու գնահատելու այդ նաև կառավարության աշխատանքները եւ ընդհանրապես հնարավորություն է տալու ավելի արդյունավետ ղեկավարել, ավելի արդյունավետ տնտեսությունը դարձնել եւ դրանով նպաստել մեր կենսամակարդակի բարձրացմանը։ Եթե չկա, եթե կա մենաշնոր եւ քաղաքական եւ տնտեսական, մենք դեգրադացվում ենք այն ինչ որ տեղի ունեցավ վերջին 20 տարիների ընթացքում, որի արդյունքում եւ որի հետեւանք եղավ 2018 թվականի ապրիլյան հեղափոխությունը։ Ձեզ շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հավերժի համար։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք տնտեսագետ Վահագն Խաչատրյանի հետ։